Բարի լույս, եթերում առավոտը Շանթումն է, այսօր փետրվարի 6-ն է, 3 շաբթի։ Բոլոր կանայք և տղամարդիկ, ում երեխաները ծնվել են Մարգարյան հիվանդանոցում, իմացեք, այսօր է ծնվել այն մարդը, ում անունով է այն, խորհրդային միության ամենահայտնի բժիշկներից մեկը, մանկաբարձ գինեկոլոգ Լևոն Մարգարյանը։ Բարև ձեզ, բարի լույս, նաև նրանց շնորհավոր ենք, ովքեր ծնվել են այնտեղ, ոչ միայն այն հայրիկներին և մայրիկներին շնորհավոր ենք, որոնց երեխաները այնտեղ են ծնվել։ Ես այնտեղ չեմ ծնվել, իմ երեխաներն էլ այնտեղ չեն ծնվել, բայց դա առիթ չէ շնորհավորել բոլոր նրանց, որտեղ շատ ընկերներ ունեմ, որոնց երեխաներին այդտեղից ենք դուրս գրել, այսինքն Մարգարյան ծննդատունը մի վայր է, որտեղ ժպիտներ կան, փուչիկներ և միշտ ծաղիկներ։ Նրանք բիզնես կա կողքը ծաղիկի փոքրիկ տեղ կետ կան։ Այո, ճիշտ մտածել են դեպ վայրը։ Միշտ։ Միջալյուց այսօր է ծնվել նաև ԱՄՆ 40-րդ նախագահ Ռոնալդ Ռեյգանը, այս պաշտոնը զբաղեցրել է 1981 թվականի հունվարի 20-ից մինչև 1989 թվականի հունվարի 20-ը։ Ռոնալդ Ռեյգանը երիտասարդ տարիներին եղել է դերասան և նկարահանվել է մոտ 19 ֆիլմում։ Ի դեպ, դպրոցներում երեխաների բացակաների հարցով մտահոգվող ծնողներին հրավիրում ենք էկրանների մոտ, քանի որ պետք է թողնեք գործերը և միանաք մեզ։ Մի քանի րոպեից մեր տաղավարում կլինեն այս հարցի պատասխանատուները։ Իսկ մինչ այդ ես առաջարկում եմ ավելի հաճելի թեմա քննարկել, օրինակ մեր առավոտյան սուրճը։ Այի քննարկելը ո՞րն է, ես կոնկրետ գործով եմ զբաղվում այդ ժամանակ։ Իսկ Աննա ամենը ինչ կապուչինո թե 3-1-ում։ Կապուչինո, իմ ֆավորիտը կապուչինոն է։ Կապուչինո։ Ոչ մի պրոբլեմ, կապուչինո, ուրեմն կապուչինո։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, այսուհետ մեր առավոտները արթնացնող, թարմացնող ու հագեցնող են, շնորհիվ մեր սիրելի գործընկերոջ Օդ Մարտինա 3-1-ում համեղ բուրումնավեց սրճային ըմպելիքների։ Հավատարիմ իր սկզբունքներին, Օդ Մարտինան, ինչպես միշտ, անգերազանցելի է իր բարձր որակով և համային հատկանիշներով։ Թույլ միջին և թուն սրճային ըմպելիքները, տաք շոկոլադն ու կապուչինոն մեր և ձեր առավոտները կլցնեն թարմությամբ, ապահովելով ուժ և եռանդ ամբողջ օրվա համար։ Անուշաբույր և համեղ 3-1-ում Օդ Մարտինայից ձեր աշխատանքի ու հանգստի անբաժան ուղեկիցն առավոտյան ցերեկն ու երեկոյան։ Օդ Մարտինա 3-1-ում, քո ճիշտ ընտրությունը։ Մեր ընտրությունը այսօր կանգառավ կապուչինոյի վրա։ Կապուչինը, որ ճիշտ ասած Դիանայի հետ էինք պայմանավորվել, բայց վնաս չունի, Աննայի հետ էլ կարելի է կապուչինոացնել առավոտները։ Եվ միջ Օդ Մարտինայի 3-1-ում և կապուչինո, ինչպես նաև տաք շոկոլադները ձեր բաժակներում են, ուրիշ բան չի մնում ասելու, քան երաժշտություն Շանթի ուղիղ եթերից։ Հավատարիմ մեր սիրելի ավանդույթներին, գնացինք։ Առավոտյան տրամադրությունը արևն է բերում, իսկ արևին հոմանիշ է նաև երաժշտությունը, և եկեք փորձենք կապել ամենը իրար հետ, խոսենք եղանակից, մինչ այլոց վաղ առավոտից, նու վաղ առավոտ չէ, մոտրապես ժամը 9-10 պակասից մինչև 9-15 այնպիսի հրաշալի արև էր, որ կարելի է կարծիք ասել փետրվարը տաք է լինելու։ Միանգամից տրամադրությունը փոխվում է և դառնում է ավելի վառ և մոտիվացված։ Փետրվարի 6-ին Հանրապետությունում սպասվում են տեղումներ, բայց միշտ ապեք վհատվել, առանց տեղումների եղանակ կհաստատվի արդեն վաղվանից։ Ջերմաստիճանը մինչև ամսի 9-ը կբարձրանա 14 աստիճանով եղանակի տեսությամբ, պիտի գլուխ գովել նաև, որովհետև հետաքրքիր կարող է լինել, որ փետրվարին էլ ձյուն չգա։ Իհարկե, ովքեր որ ձյանը սպասում են, անհետաքրքիր կլինի, բայց ամեն դեպքում։ Միջալյուց այս պահին Ամբերտ բարձր լեռնային օդերևութաբանական կայանից դեպի Ամբերտ ամրոց և Քարելիչ տանող ավտոճանապարհները փակ են կամ դժվար անցանելի։ Բերդ ճամբարակ ավտոճանապարհը Վարդենյաց լեռնանցքը բուք է, փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ստեփանավանի և Դիլիջանի ոլորանները փակ են բեռնատարների համար, դժվար անցանելի, մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար, իսկ Սպիտակի ոլորանները Ալագյաս Սիլքար այդտեղ բուք է, ավտոճանապարհը դժվար անցանելի է բեռնատարների համար եւս։ Մեղրուսա, Շինուհայր, Զանգեր, Սիսյան Զանգեր կոչվող հատվածներում և Ամասիայի տարածաշրջանում բուք է, Աշոցքի տարածաշրջանում գետնաբուք, Մեղրուսար կոչվող հատվածում տեղում է ձյուն, իսկ Ստեփանց Մինդա Լարս ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Ընկերս ես պայն գտնում է Վրաստանում, հարցրեցի ոնց ես ինչ ես, նա քարտեզ ուղարկեց, որ այդ կետից մինչև այնտեղ որտեղ որ նշված էր, պիտի անցներ 5 ժամ 45 րոպեում, փոխարենը պիտի այդ 5 ժամանած ճանապարհ անցներ ընդհանրապես
ամենը 1.5-2 ժամում ամենաշատը։ Այնպես որ նկատի ունեցեք, այո։ Միայն գնացեք այդ կողմ եւ մի գնացեք, ավելի լավ է, քանի որ Չէ, գնացեք, ինչու ոչ։ Գնացեք, հետաքրքիր է։ Գնանք առաջ, իսկ այս պահին եկեք խոսենք գիտնականների արած հայտնագործություններից, ամենաաղմկահարույց բացահայտումներից մեկին անդրադառնանք հիմա։ Գիտնականները քարտեզագրել են ավելի քան 50 կենդանատեսակի գենոմը, ստեղծելով էվոլյուցիոն ժամանակի մեքենա։ Դա արել են, որ մարդիկ ավելի լավ հասկանան սեփական էվոլյուցիայի պատմությունը։ Հետազոտողների նպատակն է հաջորդականացնել ողնաշարավորների բոլոր 275 կարգերի առնվազն 1 տեսակի գենոմը, բոլոր կաթնասունները ունեն ընդհանուր նախահայր, որը շատ գիտնականների կարծիքով մր Մորգանովոկորդոնն է։ Այս փոքրիկ արած նման նրբակից մկան, որը ապրել է ավելի քան 200 միլիոն տարի առաջ։ Ամեն դեպքում այս ընդհանուր նախնին նշանակում է, որ մեր գենետիկական կառուցվածքի մեծ մասը նման է այլ կաթնասունների կառուցվածքին, հատկապես շիմպանզեների, որոնք կիսում են մեր ԴՆԹ-ի միջև 99%-ը։ Մարդկանց եւ այլ կենդանիների ԴՆԹ-ն համեմատելով հետազոտողները կարող են իմանալ, թե երբ եւ ինչպես են մարդիկ տարբերվում այլ տեսակներից։ Փաստորեն նրանք գիտականորեն ապացուցել են, որ մենք բերովի չենք այս երկիր մոնորակ, այլ հենց իսկզբանը եղել ենք եւ ապրել ենք այստեղ։ Իսկ մենք այս հետաքրքիր գիտական հետազոտությունից գանք ԱՄՆ-ի շրջաններից մեկում, երկրի պատմության մեջ առաջին անգամ առողջապահության ոլորտում արտակարգ դրությանը։ Այս դրությունը հայտարարվել է միայնության պատճառով։ 2023 թվականի փետրվարին Gallup-ի կողմից հարցված չափահաս ամերիկացիների մոտ 17%-ը ասել է, որ մենակություն է զգում։ Բազմաթիվ հետազոտություններ հայտնաբերել են լուրջ առողջական հետևանքներ կապված միայնության հետ, այդ թվում դեմենցիայի, դեպրեսիայի, տագնապի, սրտի հիվանդության եւ ինսուլտի ռիսկի բարձրացում։ Այստեղ է նաեւ սուիցիդի տարատեսակները եւ ավելի բարձր չափաբաժինը։ Դե միայնակ մի եղեք, չէ՞ որ փղերն էլ միայնակ չեն լինում, միայնությունից փղերը սատկում են։ Չլինենք եւ լինենք փղերի պես, միշտ մարդամոտ լինենք եւ ինչ որ մեկին անդրադառնանք։ Կարծում եմ միայնությունը, առողջապահական ճգնաժամը հայերիս չի սպառնում, կարելի է ասել, բայց այ եթե կաթնամթերք մանավանդ մածուն մեր տներում չլինի, շատերիս համար իրադրությունը կդառնա արտակարգ։ Այսօր խոսելու ենք կաթնամթերքից։ Գնանք եւ դիտենք տեսանյութը։ Գնացինք։ Կաթնամթերքից խոսեցինք, նշեցինք, որ մածունը հայերի սիրելի ուտեստներից է, իսկ հիմա գալիս ենք եւս մեկ հայերի կողմից շատ սիրելի ուտեստի։ Խաշի սեզոնը շարունակվում է եւ մենք արդեն գիտենք, թե որտեղ են ուտում ամենահամեղ խաշը։ Իհարկե Դիլիջանում, ավելի կոնկրետ Դիլիջան Park Resort and Villa-ում, քաղաքի աղմուկից հեռու, հաճելի եւ ջեր միջավայրի բարձրակարգ սպասարկման եւ իհարկե համեղագույն խաշի շնորհիվ Դիլիջան Park Resort եւ Villa-ում խաշ ուտելու գործընթացը դառնում է մեծ իրադարձություն։ Շտապեք ամրագրել ձեր սեղանը զանգահարելով 044 604 604 հեռախոսահամարով։ Իսկ մենք գնանք գովազդի սիրելիներ, որից հետո վերադառնանք եւ պատրաստվենք զրույցի դպրոցական եւ ոչ միայն դպրոցական թեմայով։ Վերադարձանք։ Եվ հիմա խոսելու ենք շատ կարևոր թեմայից։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նոր որոշմամբ դպրոցներում աշակերտներն առավելագույնը կարող են բացակայել 60 ժամ։ Ընդ որում աշակերտի հիվանդության դեպքում բժշկի թուղթը որևէ ազդեցություն չունի։ Բավականին լուրջ դժգոհություններ է այս օրինագիծը առաջացրել առաջին հերթին ծնողների շրջանում։ Իրենք պատասխանատուներն ասում են, որ արդյունավետ տարբերակ է աշակերտների հաճախելիությունը դպրոց կառավարելու համար։ Մեր տաղավարում է Թամարա Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության Հանրակրթության վարչության պետը, ում հետ կխոսենք այս ոլորտի հետ կապված այլ որոշումների մասին։ Բարև ձեզ, բարելույթ, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Տիկին Սարգսյան, 60 ժամը եկեք հասկանանք, սա իրատեսական է, որպեսզի երեխան 60 ժամերից հետո վերակնություն դառնա, իսկ սա վերաբերում է ամբողջ տարվա, թե կիսամյակների համար։ Որպեսզի ավելի ամբողջական լինի պատկերացումը, երևի մի քանի խոսքով ասեմ, թե ինչպես էր կարգավորվում այս հարցը նախկինում եւ ինչն է փոխվել։ Նախկինում մենք ունեինք այսպիսի կարգավորում, որ տարվա ընթացքում 120-ից մինչև 200 ժամ բացակայությունների դեպքում սովորողը տարեվերջին պետք է հանձնի քննություններ առարկաներից, որպեսզի կարողանա փոխադրվել հաջորդ դասարան։
200 ժամից ավել բացակայություններ ունենալու դեպքում սովորողը պետք է կրկներ դասընթացը, այսպես ժողովրդական լեզվով ասած, մնար նույն դասարանում։ Ինչի որոշեցինք որոշակի փոփոխություններ անել, եթե մենք տրամաբանությունը նայենք, ինչ ունեինք նախկինում, ստացվում է, որ մենք 1.5 տարի սպասում էինք, տեսնեինք երեխան ինչքան բաց կթողնի, և հասկանալի է, որ շատ բաց թողումների դեպքում երեխան թեմաների, մնացած թեմաներն էլ, որոնց ինքը հաճախում էր, կդժվարանա դրանք լրացնել, ստացվում է, որ մենք ամբողջ տարին սպասում էինք, և տարեվերջում զուտ դասարանից դասարան փոխադրման հարց էինք մեր առջև դնում, բայց եկեք խոստովանենք, որ մեր համար ավելի կարևոր է, որ երեխան իր բաց թողածը ավելի շուտ ժամկետում կարողանա լրացնել ու վերականգնել, որ կարողանա նաև հաջորդ փուլերում, հաջորդ թեմաները, որոնք որ պետք է ուսումնասիրի, դրանք ավելի լավ պատկերացնի։ Եվ ինչ որոշեցինք անել, այս 120 ժամը նախնական կիսեցինք երկու կիսամյակների միջև։ Հիմա յուրաքանչյուր կիսամյակի ընթացքում, եթե երեխան 60 ժամից ավել բացակայություն է ունենում, ինքը տվյալ կիսամյակի ավարտին պետք է համապատասխան, հա, թեմաներից, իր բաց թողած թեմաներից քննություններ հանձնի, պատրաստվի, այսինքն վերականգնի դրանց իմացությունը կամ սովորի դրանք այդ թվում դպրոցի օգնությամբ, և հաջորդ կիսամյակ տեղափոխվելիս մենք վստահ լինենք, որ ինքը տիրապետում է ու կարող է շարունակել։ Դիցուք, ես 60 ժամ բացակայել եմ Պուտկին Սարգսյան, և ես պետք է լրացնեմ իմ բաց թողածը և փոխադրվեմ ժողովրդի լեզվով հաջորդ դասարան։ Հաջորդ կիսամյակ, ես ինչպես պիտի լրացնեմ, այն որ դուք ասում եք դպրոցի օգնությամբ, ես հավելյալ պիտի հաճախեմ դպրոց, թե ես երբ որ գնացի դպրոց, ինձ առանձին ինչ-որ դասընթացներ պիտի տամ։ Այստեղ մի քիչ տարբերակում ունենք, կապված նրա հետ, որ մենք սկսել ենք այս տարվանից արդեն, այս ուսումնական տարվանից նոր չափորոշչի ներդրումը որոշ դասարաններում, և այն դասարաններում, որտեղ չափորոշիչը ներդրված է այս պահին, դրանք 2-րդ, 5-րդ, 7-րդ դասարաններն են, և ամբողջ Տավուշի մարզը մի քիչ այլ ընթացակարգ է գործում, մնացած դասարաններում այլ։ Դիցուկ այս 60 ժամի կարգավորումը, որ վերաբերում է այն դասարանին, որտեղ դեռևս չափորոշիչը ներդրված չէ։ Այսինքն 2-5-7-ում ներդրված չէ, թե ներդրված է։ Ներդրված է։ Այսինքն 60 ժամի բացակայությունը վերաբերում է մյուս դասարաններին, և այստեղ կարող է դպրոցը, ուսուցիչը անհատական յուրաքանչյուր աշակերտին որոշակի լրացուցիչ հանձնարարություններ տա տվյալ թեմայի շրջանակներում, ըստ անհրաժեշտության իրեն բացատրի դրանք, որ երեխան կարողանա դրանք լրացնել։ Դասերի հաշվին։ Դասերի հաշվին չէ։ Արտադասարանային։ Արտադասարանային, սա ավելի շատ պետք է կարգավորվի լրացուցիչ առաջադրանքների միջոցով, ըստ երեխայի անհրաժեշտության արդեն ուսուցիչը կարող է որոշակի այսպես բացատրել որոշ թեմաներ, որտեղ կդժվանա սովորողը ինքնուրույն անցնել։ Տիկին Սարգսյան, նկատի ունենալով այն սեզոնային սուր շնչառական վարակները մի կողմից, գանք նայենք նաև ջրծաղիկները, որ պարտադիր պիտի նրանք պարկեն։ Երեխան 20 օր պարկած է և ունի բժշկի թուղթ, որ նա ջրծաղիկով է հիվանդացած, աստված մի արած է եղել է նաև հիվանդանոցում պարկած։ Այս դեպքում ինչ է ասում։ Եթե, չգիտեմ, 5 օր է և 5 օրվա մեջ 5-ից 6 ժամ դասի է լինում, անհամար 5-ից 7-րդ դասարաններում, եթե նա 2 շաբաթ դասի չգնաց, ստացվում է, որ նա իր 60 ժամը լրացրեց ընդամենը 2 շաբաթում, երբ նա հիվանդ է։ Այս պարագայում ինչ է սպասվում, ինչ է սպառնում նրան։ Տեսեք, մենք մեկ այլ ընթացակարգով ունենք հնարավորություն յուրաքանչյուր աշակերտի համար 20 աշխատանքային օր հեռավար անցնելու իր դասընթացները։ Եթե երեխան առողջական խնդիր ունի, չի կարող դպրոց հաճախել, բայց իր առողջական վիճակը թույլ է տալիս, օրինակ տանից հեռավար միանալ դասերին և այդ նույն թեմաները անցնել, ապա դպրոցը կարող է դիմել մեզ և որոշակի ժամանակահատվածով երեխան այսպես հեռավար կրթության հարթակ
տեղափոխվի, ինքը այդ 20 օր օրինակ հիվանդանոցային հեռավար կանցնի իր թեմաները, հետո նորից կվերադառնա դպրոց, դրանք որպես բացակայություն չեն հաշվարկվում։ Այսինքն մեկ երեխայի համար պիտի դպրոցը դիմի կրթության մշակույթի նախարարությանը, նախարարությունը թույլտվություն տա։ Այո, դա բավական պարզ ընթացակարգը, մեկ օրում որոշումը կայացվում է, էլի այնպես, այսինքն ընթացակարգը ամբողջությամբ կա եւ այդ հեռավար կրթությունը իրականացման գործընթացը եւ հարթակները կան, դա շատ արագ է կազմակերպում, նույնիսկ մենք իրավիճակներ ունենք, օրինակ, հա, դպրոցը, չգիտեմ, հոսանքազրկված է 1-2 օրով, այդ 1-2 օրը ինքը կարող է հեռավար ձևով կազմակերպել իր կրթությունը, հետո նորից վերադառնալ։ Օնլայն կրթությունը զուգահեռ է անցկացվում դասերին, թե դա առանձին էլի արտադասարանային ժամ պիտի լինի, սա արդեն ուսուցիչների կողմից եմ ուզում հասկանալ նրանք։ Եթե երեխան հեռավար կրթության պետք է սովորի, ուրիշ, այսպես կան մենթոր դպրոցներ, որոնք իրականացնում են այդ հեռավար կրթությունը, այսինքն օնլայն դասարան է կազմում, զբաղվում, այլ մի X դպրոց, որտեղ որ կան հատուկ մասնագետեր օնլայն դասընթացի համար։ Այսինքն դասատունները տվյալ դպրոցի, որտեղ որ իր դասանը երեխան բացակամ, իրենք կապ չեն ունենալու դրա հետ։ Այս ժամանակահատվածում, այո։ Այսինքն եթե ինքը օնլայն է մասնակցում դասերին, հեռավար անցնում է տվյալ կուրսի այս մասը, դա բացակայություն չի համարվում։ Այո։ Որտեղ է երևում, որ նա ներկա է դասին։ Օնլայն ինչպես է ստուգվում։ Որտեղ դրա համար է անհրաժեշտ, որ նախարարություն դիմեն, որ մենք իմանանք, թե որ երեխաներն են, որ այս ժամանակահատվածում պետք է հեռավար իրենց կրթությունը կազմակերպվի, հաշվառումը համապատասխան ձևով արվում է, այդ թվում էլեկտրոնային մատյան, այսինքն Տիգին Սարգսյան, ես երկու բալիկ ունեմ եւ երկուսին էլ հիվանդ թե առողջ ստիպում եմ գնալ դասի, որ 60 ժամը չլրանա, որտեվ ոչ ժամանակ ունենք դրա պատրաստվելու, ոչ էլ դրա տրամադրվածություն ունենք վերակնության համար։ Ինչպես պիտի ծնողը այս գունդ ու կծիկից գլուխ անի։ Որովհետև այսքան կարգավորումներ ասացիք դուք, որ այս կարգավորումները ծնողները չի որ պետքա իմանան, այս կարգավորումները պետքա իմանա եւ գիտի դպրոցը եւ պետքա համապատասխան ուղղորդումներ անի։ Բայց ես մի հատ ուզում եմ նպատակի մասին խոսենք, էլի։ Չէ, հազար ներողություն, նպատակը բնականաբար կգանք իմանալ, ինչու է այսպես եղել։ Բայց երբ որ դուք ասում եք դա դպրոցը պիտի անի, ըստ ամենայնի այդ կոմունիկացիաները դպրոցից ծնողների կամ նախարարությունից ծնողների ստերեոտիպին միտեղ կտրվել է, կապը լավ չի արվում, որտեղ երբ որ իմացանք, որ 60 ժամ պիտի բացակայեն, միանգամից խուճապը պատրաստել այդտեղ, այսինքն այդտեղ կամ դպրոցն է մեղավոր, որ չի ասել, կամ նախարարությունը մեղավոր, որ դպրոցին չի ասել, եւ մենք էլ ընկել ենք իհարկե ստրեսի մեջ, որ 60 ժամ եթե բացակայեցի, Դանիել ջան, եւ հիվանդ երեխաներն էլ գնում են դպրոց, որպեսզի հանկարծ բացակաները չստանան, եւ ստացվում որ վարակի շղթան ավելի ենք մեծացնում։ Մի կողմից էլ ուզում ենք օգուտանք ավելի ենք վնասում։ Այսինքն հնարավոր է, որ իրազեկման արշավը պետք է ավելի թիրախային կազմակերպվի հենց ծնողների համար, կամ նույն ուսուցիչը խոսի դրա մասին։ Իրականում, տեսեք, այն նախագիծը, որը դեկտեմբերի վերջերին հաստատվեց, մոտավորապես երևի հոկտեմբեր ամսից շրջանառվում է, քննարկվել է, հանրային քննարկման է եղել, սա ծնողների համար չեմ ասում, եւ դպրոցները համապատասխան առնվազն շրջաբերականներ ստանում են, թե ինչպես պետք է դա իրականացնել, որ դեպքերին է վերաբերում, եւ այսպես ձեր հնչեցրած տարբեր իրավիճակների համար ինչպիսի լուծումներ կան, հա, յուրաքանչյուր իրավիճակում ինչպես պետք է առաջնորդվեն։ Ես իհարկե չեմ բացառում, որ երբ որ հրամանը հրապարակվել է, մինչեւ ուսուցիչները, տնորենները ու ծնողները կհասցնեին կոմունիկացվել այս հարցի շուրջ, արդեն ցոր սխալ ձևով մեկնաբանվել էր իրավիճակը, եւ երևի թե մեր այս հանդիպումներն էլ մի քիչ կոգնեն դա պարզաբանել, եւ տեսեք, ծնողից այս իրավիճակում պահանջվում է միայն մեկ բան, երբ որ երեխան պատառող չէ եւ ծնողը գիտի, որ չի գնալու դպրոց, դրա մասին տեղեկացնել դպրոցին, որ դպրոցը կազմակերպի հնարավորության դեպքում, եթե երեխանի վիճակի հեռավար կրթությունը կամ նույն, հա, դպրոցի նախաձեռնությամբ կարող է այդ ժամանակահատվածում տնորենը համապատասխան առաջադրանքներ
ուսուցիչը համապատասխան առաջադրանքներ է տալ։ Դրանք էլեկտրոնային մատյանում երևում են, տանը երեխան ինքնուրույն կարող է սովորել, հա, այսինքն ծնողից միայն պահանջվում է դպրոցին տեղեկացնել, որ երեխան չի հաճախելու դպրոց, օրինակ X ժամանակահատված։ Նաև եթե վերահսկողության մեխանիզմներին գանք, օրինակ, եթե սուբյեկտիվ վերաբերմունք լինի, օրինակ ուսուցիչը մի աշակերտին դնի բացական, մյուսին չդնի, ինչպիսի մեխանիզմներ կան սա վերահսկելու համար։ Ճիշտն ասած, մենք պարբերաբար վերլուծություն անում ենք, քանի որ էլեկտրոնային է ամբողջ համակարգը եւ այնտեղ ժամկետներ կա, հա, հետո կոպիտ ասած խմբագրելու հնարավորություն չի լինում, մի քանի օրվա ընթացքում, կարծեմ 3 օր է, եթե չեմ սխալվում, 3 օրվա ընթացքում տվյալ առավելագույնը պետք է տվյալ օրվա ամեն ինչը արտացոլվի էլեկտրոնային մատյանում, մենք պարբերաբար եռամսյակային, կիսամյակային այս հաշվետվությունները վերցնում ենք, համեմատում ենք տարբեր դպրոցներում գնահատականների, այսպես դրման ինչ-որ օրինաչափությունները, բացականների դնելու հարցերը, որ այդ մոնիտորինգը կարողանա։ Վերահսկման մեխանիզմները մոտավորապես պարզ են, բայց եկեք նաև հասկանանք, ես զանգում եմ դպրոց, ասում եմ իմ բալիկի հիվանդ են, այսօր դասի չի գալու, դպրոցը չուզենալով ինձ երևույթ է մի 6-20 ծնողեր զանգել է, որպեսզի էլի իմանան, որ դասի չի գալու, եւ դպրոցի վրա կուտակվում է մի որևէ X քանակության բացականների թիվ, եւ նա չի ուզում գլխացավանքի մեջ ընկնել, ասում է իր դասատուներին, որ լավ, այս անգամ մեզ երեխեքին բացակա մի դերեք եւ դրանով հարցը փակենք։ Սա ինչպես է արվել, օրինակ, եթե օնլայնի չեն գնում, այլ փաստացի, եթե բացակա չի դրում, երեխան գնացել է դասի, այսպես է ստացվում։ Միանշանակ մենք չենք կարող ամեն օր վերահսկել արդյոք բոլոր դպրոց հաճախած կամ երեխաները ներկա ստացել են կամ չհաճախած երեխաները բացակա ստացել են, այստեղ մեր ոնց որ հույսը մեր տնորենի բարեխղճությունն է, ու այստեղ եկեք հաշվի առնենք, որ բազմաթիվ ռիսկեր կան այդ բացակաները չդնելու մեջ, եւ եթե տնորենը այդպիսի որոշում է կայացնում, ինքը որոշակիորեն ռիսկի է գնում, որովհետեւ այդ երեխան կարող է լինել հիվանդանոցում, այդ երեխան կարող է ոչ թե վատառող չլինել, այլ տանից դուրս գալ եւ չհասնել դպրոց, հա, այսինքն մենք այդ թեմային դեռ կգանք նպատակների իմաստով, բայց ամեն դեպքում 60 ժամը նաեւ շատ դասատուներից, տնորեններից, ծնողներից եւս ասում են, որ սա իրատեսական թիվ չէ, գոնե թե 100 լիներ կամ 120, որ կարողանային կիսամյակում, բայց կիսամյակում երևի թե պատկերացնում եք, եկեք գանք դեպի նպատակները, կիսամյակում 100 ժամը այդ մոտավորապես 1 ամիս բացակայություն, որը որ նորմալ է 3 շաբաթական հիվանդների համար կամ ոտքը կոտրածի համար, բայց նորմալ չէ ուսումնական նյութը յուրացնելու համար։ Ամեն դեպքում մենք անցել ենք այդ ուսումնական փուլով միջև այս ամենը, դա մարդկային ֆակտոր է, ամեն դեպքում կարող է եւ երկարատև լինի, կամ եթե տեստում են, որ իրատեսականից դուրս է, նոր մնում է վերակնության։ Օրինակ երբ է ընդունվել, երբ է ուժի մեջ մտնելու, եւ արդյոք այն շրջելի է թե ոչ, այսինքն այլ լուծում կարող է գտնվել, հաստատվել է, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 25-ին, օրինակ արդեն գործում է պաշտոն, ովքեր բացակայեցին 60 ժամ կիսամյակի ընթացքում, հիմա երևի թե ժամանակն է, որ նպատակների մասին խոսեմ, տեսեք, մեր նպատակը իրականում շատ պարզ է, որ հնարավորինս շուտ կարողանանք արձագանքել երեխայի բաց թողած ժամերին, որովհետև ինչքան մեծ է բաց թողած ժամերի քանակը, այնքան հետո եւ դա լրացնելն է դժվար երեխայի համար, եւ դրա ազդեցությունն է հաջորդ մյուս դասարաններում շատ էականորեն երևալու, անդրադառնալու է։ Այստեղ կարևոր է ֆիքսել, որ սա շրջելիության տեսանկյունից, հա, այսպես անցումային կարելի ասել որոշում է, քանի որ մենք հիմա խոսեմ նոր չափորոշչի ներդրված դասարաններին, 5-րդ, 7-րդ դասարանների մասին հիմա խոսեմ, 2-5-7, տեսեք, այստեղ մենք էլ ավելի այսպես արագ արձագանքման մեխանիզմ ունենք, մենք ունենք հետևյալ մեխանիզմը, որ եթե երեխան 2 անգամ անընդմեջ ստանում է, հա, ցույց է տալիս ցածր առաջադիմություն տվյալ առարկայից, ինքը անմիջապես գնում է երկարօրյա խմբակ։
որի ընթացքում պետք է իր բաց թողած թեմաները եւ դրանց յուրացումը լրացնի, հենց առաջադիմությունը կարգավորվում է, խմբակից դուրս է գալիս։ Այսինքն մենք երբ որ բոլոր դասարաններում էս անցումը իրականացնենք, որովհետև փուլային է տեղի ունենում, ամեն տարի 4 դասարանում ցոր ներդրվելու է չափորոշիչը, մենք էս 60 ժամի կարգավորումը կարծում եմ կվերանայինք կամ կհանենք, որովհետև երկարօրյայի միջոցով ըստ էության բաց թողումները, այսինքն երեխայի առաջադիմության վրա ազդած բաց թողումները շատ արագ արձանագրվելու են եւ դրանց արձագանքելու ենք։ Մենք խոսեցինք 2-րդ, 5-րդ, 7-րդ դասարանների նոր չափորոշիչներից, ինչ է սպասվում նույն է առաջին, 3-րդ, 4-րդ, 6-րդ, 8-րդ դասարաններում։ 60 ժամ կա բացակայում են, էլի պետք է քննություն հանձնեն, թե դա Դա պետքա, նայեք, 2-րդ, 5-րդ, 7-րդ դասարաններում երկարօրյա խմբակի միջոցով է երեխաները բաց թողնում, լրացնում բաց թողածը։ Մնացած դասարաններում գործում է 60 ժամը։ Հաջորդ տարի, հա, սեպտեմբերից մենք նոր չափորոշիչը կներդնենք, նաև 3-րդ, 6-րդ, 8-րդ եւ 10-րդ դասարաններում, այսինքն 60 ժամի կարգավորումը կմնա մնացած դասարանների վրա եւ այսպես, հա, եւս 1 տարի անց մնացած դասարաններում եւ վերջին տարում 12-րդ դասարանը միայն կմնա։ Նպատակներից խոսենք, ինչու 60 ժամ, որովհետեւ ես նույնիսկ հիշում եմ խաչմերուկներից մեկը փոխեցին ընդհանուր օգտագործման, հետո հասկացան, որ ոչ չի ստացում, նորից գնացին լուսացույցների օգնությանը, որտեղ նպատակահարմարը ավելի լավ էր այդպես կարգավորվում։ Ինչպես ենք որոշել, որ հենց 60 ժամ պիտի լինի եւ նպատակայնությունը որն է այստեղ։ Երկու, հա, բան կարող եմ ասել այդ 60 ժամը որոշելու տեսանկյունից։ Առաջինը մենք պարզապես պարզ կիսել ենք այն կարգավորում, ինչ որ ունենք, մենք ունենք 120 ժամ, որը կիսել ենք ուղղակի երկու կիսամյակների միջև, եւ այստեղ 60 ժամը մոտավորապես յուրաքանչյուր առարկայի համար ստացվելու է, շատ ճիշտ չի ընդհանրացնել, բայց մոտավորապես երկու թեմայի բաց թողում։ Այսինքն, եթե երեխան երկու թեմա բաց է թողնում, չգիտեմ, շարունակաբար կամ այսպես մի հատ, այս մի փուլում, մի հատ այն մի փուլում, այդ կարող է անդրադառնալ իր սովորելու որակի վրա։ Այս երկու գործոնները։ Բայց ուզում եմ մի բան էլ ասել, մենք ինչ նաև ինչ խնդիր չասեմ, բայց ինչ իրավիճակ էին ունենում, հա, երբ որ դպրոցը ծնողին փորձում էր հուշել, հիշեցնել, որ երեխայի բաց թողումները շատ են եւ դա կարող է անդրադառնալ որակի վրա, շատ հաճախ ծնողները այսպես հաշվարկ էին անում եւ ասում են, գիտեք, 120 ժամը դեռ չի լրացել, կարծես թե այստեղ ամենակարևորը այդ բանը մաթեմատիկական հաշվարկը պահելներ եւ մի քանի ժամ պահել բացակայությունների համար։ Մենք ոնց որ մի քիչ փորձել ենք ցուր պակասացնել նման հաշվարկներ անելու էս հեշտացրել է գործը, 120 չեն հաշվում, 60 են հաշվում, 60 են հաշվում, բայց 60 ժամը էլ եմ ասում, դա մոտավորապես 10 օր բաց թողում է, 120 ժամ նշանակում է, որ 20 օր կարող է ինքը բացակայել, էլի թեման դեռ իհարկե բանակցությունների փուլում կլինի, հատկապես ծնողների շրջանում, անցնենք առաջ։ Հա, ես կուզեի էլի եւս մեկ անգամ ընդգծել, որ ճիշտ հասկանանք միտումը ինչում է, հա, մեր միակ նպատակը այս բոլոր փոփոխությունների այն է, որ հնարավորինս շուտ արձանագրենք երեխայի մոտ կրթության բացը եւ դրա դա լրացնելու հնարավորություն տանք, որովհետեւ երբեմն արդեն չափազանց ուշ է լինում, եթե մենք տարվա վերջում մեկ էլ հասկանում ենք, որ վայ երեխան բժշկի թուղթը նույնիսկ այդ ժամանակ չի օգնել, պետք է մնա նույն դասարանում օրինակ։ Կարծում եմ հնարավորություն ունենանք արդեն կիսամյակի վերջում գնահատելու որոշակի արդյունքներ եւ կսպասենք ձեզ, որպեսզի խոսենք արդեն արդյունքներից, քանի որ բացակայությունների համեմատությունը կանենք այդ մոնիտորինգի տեսանկյունից։ Եվ խոսելով արդյունքների մասին, արդեն ունենք բարեփոխումների նախագիծ, ուսուցիչների որակավորման հետ կապված բարեփոխումները, որոնք արդեն կարող ենք ինչ-որ չափով գնահատել։ Ու բարեփոխումները շարունակվում են, այ կասեք, ինչ նոր բարեփոխումներ ունենք այս ոլորտում, ինչին են միտված եւ ինչ արդյունքներ ունենք նախորդներից։
այս տարվա սպասվելիք, հա, ամենա մեծ փոփոխությունը ուսուցիչների հերթական կամ պարտադիր ատեստավորման ընթացակարգում եւ այդ գործընթացում տեղի ունեցող փոփոխություններն են, քանի որ մեխանիզմները ամբողջությամբ վերանայվել են։ Էլի, ինչ ունեինք, հա, եւ ինչից ենք անցում կատարում դեպի նոր մեխանիզմների, մենք ունեինք իրավիճակ, երբ դա եղել է եւ գործարազգային ինստիտուտի գործունեության ժամանակ, քանի որ ինքն էր իրականացնում ուսուցիչների ատեստավորման գործառույթը եւ այդ ոնց որ ընթացակարգը որոշակի օրեն իհարկե որոշ փոփոխություններով պահպանվել էր նաեւ այս վերջին տարիներին 2021-22-23 թվականներին։ Դա ենթադրում էր, որ բոլոր ուսուցիչները անկախ բոլոր հանգամանքներից, այսինքն քանի տարի են դասավանդում, ինչ փորձառություն ունեն, ինչքանով են աշխատում իրենց մասնագիտական զարգացման ուղղությամբ, ինչ արդյունքներ են գրանցում իրենք եւ իրենց աշակերտները, իրենք 5 տարին մեկ անգամ հաստատված ծրագրով անցնում են վերապատրաստումներ։ Եվ ցոր այս ժամանակը ցույց տվեց, որ այդ վերապատրաստման ծրագրերը ըստ էության նույնն են լինում եւ իրականացնողները, այսինքն վերապատրաստողները նույնպես նույն մարդիկ են լինում եւ ստացվում է, որ ուսուցիչը ուղղակի որոշակի պարբերականությամբ նույն մարդու կողմից նույն ծրագրով, նույն թեմայով վերապատրաստում են ասում։ Ինչ նոր փոփոխություններ պիտի հիմա ունենանանք, որտեվ մեզ գրեթե մեկ րոպեից պակաս ժամանակ ունենք դիտքին։ Ուրեմն նոր փոփոխությամբ մենք անելու ենք հետևյալը։ Ուսուցիչները գնահատելու են իրենց մասնագիտական կարիքները որոշակի հարցաշարով, նույնը անելու է նաև տնօրենը եւ այդ արդյունքները համադրվելու են։ Դրանից հետո ըստ գնահատված մասնագիտական կարիքի ուսուցիչներին առաջարկվելու են տարբերակված դասընթացներ, տարբեր կազմակերպությունների եւ տարբեր մասնագետների կողմից եւ նաեւ այդ շրջափուլը տարբեր է լինելու, հա, այսինքն մենք եթե ունեինք կայուն 5 տարի նախկինում բոլորի համար, մենք հիմա ունենալու ենք ուսուցիչներ, որոնց ատեստավորման շրջափուլը 1 տարի է լինելու, 3 տարի է լինելու կամ 5 տարի է լինելու, կախված նրանից, թե տվյալ ուսուցիչը մասնագիտական զարգացման ինչպիսի կարիքներ ունի, որ ոլորտում են այդ կարիքները եւ ինչ մակարդակ են, հա, այսինքն ինքը ինչպես երևում է Տիկին Սարգսյան, սա շատ ժամանակատար եւ խորը թեմա է։ Ոստի ըստ ամենայնի մենք էլի կհանդիպենք մեր տաղավարում, արդեն խոսելով առանձին այս թեմայի շուրջ։ Երբ բոլոր այո ընթացակարգերը հաստատված են, դրա հետ կապված արդեն կարող ենք մասնակցել։ Իշեցնենք մեր հյուրեր ՀՀԿ կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության հանրակրթության վարչության պետը Թամարա Սարգսյանը, շնորհակալություն զրույցի համար։ Շնորհակալություն։ Իսկ մենք գնանք գովազդի եւ վերադառնանք տաղավար։ Արև այսօր գալու է եւ գնա, որովհետեւ թեթեւ անպամած է լինելու ողջ օրվա ընթացքում, գա ու գնա արևը եւ թող գա ու գնա վերնագրով երաշտություն հնչի շանթի ուղիղ եթերից։ Գնացինք երաշտություն լսելու։ Հրաշալի երաշտություն, իրականում հետաքրքիր խոսք կա, որ երաշտությունը լցնում է հոգին, իսկ մեր հաջորդ հերոսը, որի մասին այսօր խոսելու ենք, ասում էր, որ սիգարը լցնում է գրպանը, իսկ երաշտությունը հոգին։ Աշխարհի ամենահայտնի հայ սիգարագործի ու երաժշտի մասին ենք պատմելու, հայկական հետագծում այսօր խոսելու ենք Ավո Ուվեզյանի մասին։ Եթե չգիտես ով է Ավո Ուվեզյանը, ապա գոնե Strangers in the Night երգը կյանքում մի անգամ լսած կլինես։ Միանշանակ գնացինք հայկական հետագծի հետևից։ Ասել Ավո Ուվեզյանը եւս մեկ գլուխ գովելու անհատականություն հայրիս կյանքում, բայց մի ծխեք, ծխելը վնասակար է առողջությանը, բայց իմացեք, որ սիգարի մագնատը, սիգարի արքան Ավոն է, Ավո Ուվեզյանը։
Այո, եւ նաեւ երաշտության հետ կապված երաշտությունը չասացինք, որ վնասակ է, միշտ օգտակար է։ Օգտակար է, միանշանակ։ Իսկ մենք արդեն 1 ժամ է եթերում ենք եւ պետք է թարմանալ։ Մեզ այդ հարցում իհարկե կօգնի մեր սիրելի հովանավորը։ Այսուհետ մեր առավոտները արթնացնող, թարմացնող եւ հագեցնող են, շնորհիվ մեր սիրելի գործընկերոջ Օդ Մարտինը 3-1-ում համեղ գրումնավեց սրճային ըմպելիքների։ Հավատարի մի սկզբունքներին Օդ Մարտինան ինչպես միշտ անգերազանցելի է իր բարձր որակով եւ համային հատկանիշներով։ Թույլ միջին եւ թունտ ըմպելիքները, տաք շոկոլադն ու կապուչինոն մեր եւ ձեր առավոտները կլցնեն թարմությամբ, ապահովելով ուժ եւ երանդ ամբողջ օրվա համար։ Անուշաբույր եւ համեղ 3-1-ում Օդ Մարտինայից ձեր աշխատանքի ու հանգստի անբաժան ուղեկիցն առավոտյան ցերեկն ու երեկոյան։ Օդ Մարտինա 3-1-ում քո ճիշտ ընտրությունը։ Ես մի քիչ դառնալություն արեցի, այս անգամ էլ կապուչինո վերցրեցի ինձ, դե ինչ արած, քեզ 3-1-ում։ Սիրելիներ, իսկ մենք մինչև ըմպում ենք սուրճը, դուք գնացեք ըմպելու գովազդ, կարելի է գովազդը ըմպել, թող ըմպելի գովազդ լինի, ինչու ոչ։ Գովազդ Շանթի եթերում։ Վերադարձանք եւ հիշեցնենք, որ խաշի սեզոնը շարունակվում է։ Իսկ մենք արդեն գիտենք, թե որտեղ են ուտում ամենահամեղ խաշը։ Իհարկե, Էսպայն Ձյունա շատ Դիլիջանում, ավելի կոնկրետ Դիլիջան Պարկ Ռեզորտ եւ Վիլասում։ Քաղաքի աղմուկից հեռու, հաճելի եւ ջեր միջավայրի, բարձրակարգ սպասարկման եւ իհարկե համեղագույն խաշի շնորհիվ Դիլիջան Պարկ Ռեզորտ and Վիլասում խաշ ուտելու գործընթացը դառնում է մեծ իրադարձություն։ Շտապեք ամրագրել ձեր սեղանը զանգահարելով 044-604-604 հեռախոսահամարով։ Իսկ մենք շարունակելով մեր այսօրվա եթերը մայրիկներին հասանք։ Մայրիկներին օգնելու ժամանակն է։ Խոսելու ենք այն մասին, թե արդյոք պետք է երեխային մեծացնել տակ դիրով, թե առանց դրա։ Եթե ձեր երեխաները մեծացել են, ապա ճշտեք, ճիշտ եք արել, թե ոչ, եթե նորաթուխ մայրիկ կամ տատիկ եք, ապա կողմնորոշվեք, ինչպես վարվել տակ դիրով, թե առանց տակ դիրի։ Դե մենք այն ժամանակահատվածում էինք մեծացել արդեն, երբ նոր-նոր էր տակդիրների մշակույթը գալիս մեր իրականությունը, ասում են տակդիր հանկարծ շահակցենք, ոտքերը ծռվում են։ Գնանք պարզելու լեգենդները եւ ասքերը տակդիրների մասին։ Պետրվար Վեցյան առավոտները միշտ հրաշալի են, եթե կա երաժշտություն։ Գնացինք վայելելու հերթական գեղեցիկ կատարումը։ Come on, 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 come on
Ամեն դեպքում այս երաժշտությունը միշտ տանում է դեպի Գարուն, չէ՞, եւ փետրվարը ոչ թե ձմեռվա վերջին ամիսն է, այլ Գարնան հետ հաշվարկ, իսկ Գարունը իրենից սեր է բերելու սիրելիներ, իսկ սիրո թեմայի շուրջ մենք կհասցնենք զրուցել Գովազդից հետո։ Գնանք Գովազդի եւ վերադառնանք շատ հետաքրքիր մարդկանց ձեզ ներկայացնելու։ Ինչպես որ խոստացել էինք, վերադարձանք եւ խոսելու ենք սիրո մասին, երբ ասեցի խոսելու ենք սիրո մասին, մեր հյուրերը զարմացան, ոնց իսկապես սիրո մասին ենք խոսելու մեծ հարցականներով։ Չգիտեմ, բայց իմացեք, որ նրանք արդեն մեր տաղավարում են, մեր երկրի ամենահայտնի եւ սիրելի դերասանական զույգերից մեկը՝ Արաքս Մելիքյանը եւ Անդրանիկ Զաքարյանը։ Փետրվարին մի տեսակ սիրո շունչ է օթում եւ մենք այս շաբաթ մեր տաղավարում խոսելու ենք հենց այսպիսի գեղեցիկ զույգերի հետ, քննարկելու ենք սիրո թեման, նաեւ ընտանեկան արժեքները եւ ինչպես են նրանք իրենց առօրյայում ժամանակ գտնում սիրո համար եւ ընտանեկան գաղտնիքներն ենք բացահայտելու։ Դուք հիմա ժպտում եք, թե քմծիծաղում եք այս ամենը։ Քմծիծաղում ենք։ Այս վերջերս մի հատ բան կարդացի, ասում հոգեբանական ության ինչ ձև գիտեք, ասում սիրո տոներին ընթարաջ։ Ահա, արդեն եկեց։ Էդ ինչի մասին, հա, խոսքը։ Ուրեմն, սերը ուզում ես բացել, չէ՞, խնդալը որ ես եմ բացում այդ ամեն ինչը։ Անդրանիկ, նախ օրեր առաջ ձեր տիկնոջ ծնունդներ։ Ահա։ Սա եւս սիրո դրսևորում կարելի է համարել։ Ինչ արեցիք կամ ինչ պիտի անեք, որ չարեցիք, այս պրովոկացիոն հարցեր եմ։ Ինչ պետք է անեի, որ չարեցի։ Նվերը չեմ առել, ասել եմ հետո։ Հետո նվերը չեմ առել, ասել եմ հետո, բայց հետո նվերը մարել գնացել ենք բան։ Այդ բանը Գյուբայ, առողջարան, չէ, առողջարան, քանին որ 40-ից հետո մարդը ավելի լավ չի կարան։ Ես նախապես ասացի, որ առողջական խնդիրներ չունենաս, 40 այդ 40-ը։ Այդ 40 ամյակի կապակցությամբ գնացինք առողջարան ու բավականին բուժվեց, այնտեղ շատ ջուր, շատ ջուր, բաներ, բարձապես ֆանտաստիկ ենք սկսել, այո։ Բաննաներ, տոկեր, բայց ասա թե վերջում ովին չէ։ Ճիշտ է, բժիշկներին խնդրեցի, որ մի փոքր տոկել լեզվին տան, լեզվի վրա դնեն, այդ չարեցին։ Թե արեցին հակառակ էֆեկտ։ Չարեցին այդ լեզվի պահը։ Մի առիթով Ալեքսը պատմել է, թե ինչպես է հանդիպել իր կյանքի երկրորդ կեսին։ Ոխ, կորացած։ Խնդրեմ։ Եվ այդ պատմությունը շատ հետաքրքրական է։ Կուզենայի ավելի գունավոր պատմեիք այս պայն Արաքսի պատմությունը։ Դե բայց ինքը հենց երևույթն էլ գունավոր է եղել Արաքսը։ Ես ինչպես եղա։ Արաքս ավելացնելու կամ խտացնելու իրոք է դա։ Ճիշտ ասած հիմա հնարավորություն կա հակառակ կողմից էլ այդ նույն պատմությունը լսելու։ Տեսնենք համընկնում է արդյոք իրականությանը։ Դա քանի օր ուշ եկավ, ես Ճիշտ, սկսենք սկզբից։ Թատերական ինստիտուտը։ Դե ինքը մեզից մեծ է, երկրորդ բուհն է իրա։ Ես դից առանձնապես լուրջ չէի վերաբերվում, ոնց որ տղաները լուրջ չէին վերաբերվում թատերական աղջիկներին, նույն կերպ է, ես լուրջ չէի վերաբերվում թատերական տղերին։ Իսկ ինչու այդ տեքստը ուղված էր ինձ, ինձ նայելով ասացիք այդ տեքստը։ Դու ես թատերական։ Ես էլ եմ թատերականի փեսա։ Դե ես մեղավոր չեմ, այո, այդ է կյանքը, այդ է կարծրատիպը, ֆիզիկ պապայից էլ մինիմում պետք է մտածեմ։ Մի խոսքով, եկել դուրը բացում է 10 քանի օր ուշացումով, որ այդ բացելն է միշտ շատ կարևոր։ Սենց չի բացում, բարև ձեզ կներեք ուշացել եմ։ Մինչև այստեղ ցապ չափազանց ինքնավստահ պատանյակը,
ուդեղին վերնաշապիկով, լակած սև կոշիկներով, սենց փոշու կետ չկա, մենք տրիկոներով բանդատերականում ենք, ու ինքս սենց մոտենում ասեցի, ահա եւ իմ ամուսինը, բայց դա ես ասում եմ կատակով, ու սենց մտնում եմ այդ սեղանի ու սսկվում եմ, ուսումնասիրում եմ, էլի, դու մի ասա դա տենց կարմիչսկի պիտի լիներ այդ արտահայտությունը, այո, Այո, իսկ ինչու՞ տղայի դեմքը, աչքերը վառվում, կրակը, սեր առաջին հայացքից երևի, թե արագ։ Դե հիմա այդ դեպքում մի հատ հարց, այդ որ հետո դասից հետո դուրս եկանք միջանցք, այդ լաքած կոշիկների հետևից էիր գնում, այդ դեղին վերնաշապիկի հոտի վրա էիր գնում, թե ինչ հետևից էիր գալիս, իմանամ։ Ես ընդհանրապես շնորհքով մարդկանց նկատմամբ համակրանք ունեմ, դա սիրո մասին չէ, իրոք մի անգամ ես այդ մարդը տեղավորվում իմ սրտի ու գիտակցության մեջ, իսկ ինքը ավելի կայացած էր այդ տարիներին մեր համեմատ, որովհետև մենք 18 տարեկան, ինքը արդեն 20 քանիս, ինքը շատ լավ գիտեր, արդեն բեմում խաղացած էր, էտյուդներով շատ հմուտ ներկայացավ, կարճ ասած, մի անգամից եկավ լիդեր մեր մոտ, մեր կուրս։ Ու ես զուտ էր, որ ես պետք է տենց մեկին հավանեի, ու դրա համար կարծում նորմալ է։ Իսկ Անդրանիկը երբ հավանեց։ Հիմա այսքանից հետո ես արդեն պետք է ասեմ, ես քնքուշ բարի էակին, ես քնքուշ չեմ եղել երբեք, բացարձակ։ Դա ձեր աչքում է, որ քնքուշ չէ, կա դիմացինի աչքում շատեր քնքուշ է։ Չէ, իսկականից այնպես է եղել, որ առաջին մուտքից, չեմ ասի հենց առաջին մուտքից, բայց առաջին իսկ օրերից սկսած ուշադրությանս կենտրոնում եղել է ինքը։ Եվ հետո 4 տարի եղավ ուշադրության կենտրոնում, ինստիտուտը ավարտեցինք, դեռ մի տարի էլ պահեցի ուշադրության կենտրոնում, հետո նոր որոշումս կայացրեցի, ասեցի, չէ, իր հետ կամուսնանամ։ Դեռ չգիտեմ ինչքանով էր ճիշտ, ինչքանով էր սխալ, ամեն դեպքում լավ երեխեք ենք ունեցել։ Ահա, շատ հետաքրքիր։ Քանի տարի եք արդեն միասին։ Հանած ինստիտուտի տարիները, որտեղ դա 17 շուտով կլինի, չէ՞։ Օհո, 17 տարի, հա։ 17 + 5 թե + 4։ + 5։ Հա, + + 5։ 17 + 5։ Պաստորյան, մի ամբողջ կայացած մարդու կյանքով ապրում ենք իրար հետ։ Հա, 22։ Ահա, որ անդո։ Մենք ավելի շատ ենք հասկանում։ Մենք 2001 թվականից իրար գիտենք, 23 տարի, էլի։ 23 տարի։ Ինչ լավ է։ Բայց 23 տարիների ընթացքում դեռ կա մի բնավորության գիծ, որ երկուսը դեռ չկարողանում կոտրել այդպես էլ, եւ դու այ միանգամից պատասխան, այո։ Ինգիրա մոտ է նույն բանը կարողանում ասել։ Իսկ բարձրաձայնել կարելի է այդ բնավորության գիծը այսօր։ Փետրվարին։ Հետո։ Ինչ։ Հետո, նոր ասեց, հետո։ Ինք միշտ հետո է, հետոյով է ապրում։ Հա, ինձ երբ անենք, երբ գնանք, ամեն ինչ, ասենք, օրինակ, թեկուս կես կատակ կես դուրս նվեր առելես, հետո։ Լինելույա, բայց անդադ հետո։ Ինքը միշտ ապրում է հետոյի կյանքով, այսօր չի ապրում։ Բայց որը տղամարդիկ են տենց։ Շատ վատ է, էլի։ Ուրեմն համատարած փողեք ձեր գիծը։ Տեսար։ Անենց որ դու չես կարա գտես անենց տղամարդ, որ ասի հենց հիմա։ Բայց ես նրան չէր, որ գնացել էի սրոջ էի տվել, առաջ հիմա ուրեմն տակ ուրիշ բան կա։ Ինչպես ասած։ Ինձ թվում է, որ հանկարծ նույնը լիներ, որ ասեր եւ աներ, դա էլ վատ բնավորության գիծ պիտի դիտարկվեր, չէ՞, որ ասում ա, անում ա միակը, չես իմ անա ինչ կլինի, չի ասում հետո, մտացեին, ոչ կլինի։ Կամ նարան կասելու անում ա, դու կասկացելի բան կարդում դրա մեջ։ Դու կիմաց ես պահում եք, ուղայց։ Իսկ ինքը գիտի, որ ես պետք ասեմ հետո, հետո արդեն գնում եմ ոչ թե ինքնուրույն եմ ընտրում այդ նվերը, ինան հետը ստանում եմ, ասեմ որն ես ուզում, այդ հետոյի մեջ ենք հանաբարեկա։ Աշխարում ես այդպես ալարող մարդ ոնց որ անդու չեմ տեսե, բայց այն ինտուզիազմով, որ ինքը բեմում ա խաղում, ճղում ա այդ դերը, ասենց ասում ա այսպես աներ կյանքում բոլոր բաները, ինքը չգիտեմ ոչ։ Ինջալուսը հաջորդ հարցներ, ինչքանով եք դուք բեմում եւ տանը նույն մարդիկ, եւ ինչպես եք իրար հետ աշխատելուց հետո, նաեւ իրար հետ շատ պրոյեկտներ ունեք համատեղ, ինչպես եք կարողանում կյանքը անձնականը ազատ պահել, այսպես ասած, աշխատանքայինից, եւ հաջողվում է արդյոք ընտանիքին ժամանակ տրամադրել այնքան, ինչքան կուզեիք, եւ երեխաներին նաեւ։ Դերասանների կյանքը ընդհանրապես, արվեստագետների կյանքը երևի թե այնպես է, որ երեխաները հարմարվում են իրենց ծնողներին,
ու մեզ հետ միասին կուլիսներում, այստեղ, այնտեղ, այնտեղ, մենք այդ ամեն ինչ մեր արդեն ձևը գտել ենք, մենք կարող գիշեր ժամը 10-ին որոշենք գնանք Դիլիջան։ Ներկայացումից հետո ասենք եկեք գնանք Դիլիջան, որ այսօր ենք այդպես մտածել, մոտավորապես Դիլիջան, որ գնանք, լավ խորհուրդ կա, էլի, լավ խաշուտելու տեղ կա, Դիլիջան պարկ Մի խոսքով այդ ամեն ինչը հարմարացնելով է մեր մոտ, իսկ ինչ վերաբերվում է տանը ու թատրոնում, մենք տանը լրիվ ուրիշ ապրելակերպի մեջ ենք, ուրիշ ձևի մեջ ենք, թատրոնում արդեն լրիվ ուրիշ։ Թատրոնում ես ընդհանրապես չեմ կարողանում իրա բոլոր դերերին, թե ինչ դեր ստանա, որին է դեմ, որին է կողմ, կարող է տանը մի թեթև քննարկենք այդ թեմայի շուրջ իրար խորհուրդ տանք։ Իրար խորհուրդ տանք, դա գալիս է երևի թե սիրուց, այսքան սիրում ենք էլի մինչև հիմա իրար, որ այդ խորհուրդները տալիս ենք, բայց այնուամենայնիվ չենք պարտադրում, որ գիտես ինչ, դու այս դերից հրաժարվի, ես ասում ուզում ես, թե չես ուզում հրաժարվես, թե ուզում ես խաղաս, թե չես ուզում խաղաս, այսքան քննարկում ենք իրար հետ, իսկ ինչ վերաբերվում է արդեն երբ որ կերպարները պատրաստ են, մեկս կանք ներկայացման մեջ, մյուսս չկանք, շատ ամեն առաջինը կամ ես եմ իրան կանչում, ասում արի մի հատ նայի մինչև պրեմերան, կամ ինքն է կանչում, ասում արի մինչև պրեմերան մի հատ նայի, այսինքն մենք իրար այնքան ենք վստահում, որ այդ վերջին վստահելու կետը մենք պետք է իրար լինենք։ Ես փոխարեն լինեի, ես լավ կհալվեի, սիրո խոստովանության դրսևորումը ուրիշ ինչ կերպ է լինում, ես էլ տենց եմ խոստովանեցին, բայց ես խոստովանեցին, իմ կարծիքով, այո, ակամայից հիշում եմ ֆիլմը, ասում է մարդուկին իրար հետ ապրել են 20 տարի, վերջ, այսքանով եկեք հասնենք տեղ, 20 տարի ապրել եք իրար հետ, ինչ կասեք, ինչ խորհուրդ կտաք էլի նրանց, ովքեր որ նոր-նոր են պատրաստում։ Ես խորհուրդ չեմ սիրում տալ առհասարակ, դու ինձ թող դատավոր չլինեմ, որ գիտեք, խորհուրդ կարող է տալ են մարդը, դա իմ կարծիքը, թող ինքը հետո իր կարծիքը հայտնի։ Ես գիտեմ խորհուրդը։ Խորհուրդ տալ կարող են մարդը, ով ես կընդունեի են մարդուց խորհուրդ, տատիկներ կան, պապիկներ, որ արդեն հա, իրոք ամբողջ մի կյանք են ապրել են 80 անց, 90, որ կտեսնես երկուսով իրար հետ խոսում են, ես իրանց խորհուրդը կլսեի։ Ես ինքս խորհուրդ չեմ տա, որովհետև ինքս իմ կարծիքով, իմ ստեղծած ընտանիքի մեջ թերացումներ եմ զգում, որը ես կուզեի շտկել, բայց կամ դրա համար շատ ժամանակ չեմ տրամադրում, կամ հանգամանքները առայժմ բարենպաստ չեն։ Դրա համար դեռ ձեզ վրա այս։ Չէ, չէ, անկեղծ եմ ասում, ես ինքս չէի խորհուրդ տա, ես մենակ գիտեմ մի բան, որ պետք է խոսել, այդ շատ-շատ կարևոր բան է ըստիս, որովհետև երբ որ չես խոսում, ամեն մեկը ինքն իր ուղեղի մեջ սկսում է կառուցել չեղած բանի պատմություն, իրականությունից սկսում է այնքան շեղվել, բայց ընդհանրապես ուղղակի պետք է այդ հարցը կամ տալ, կամ ասել ինձ այս բանը դուր չի գալիս։ Իսկ հիմա օրինակ, եթե ես ասում եմ, ես չեմ սիրում այս ինչ բան, բայց ինքը շարունակում է դա անել, իմ խիղճ չեն քանով ահանգիստ, որ ասում ես քեզ ասել էի։ Այսինքն էլ չի լինում, որ դու պետք է գուշակես։ Իսկ ինչ չի դու մեզ ասում։ Չէ, բողոքի մասին չի, լավ, ոնց լավ, կուրպես։ Արդեն ակում։ Հաջողության պատմություն է ընտանիքի, լսենք Անդրանիկ։ Հա, դու ասա։ Անջան։ Չէ, ես սիրո համար խորհուրդ տալու այդպես այնպես չի, որ ես հերոստատիտողի պետք է խորհուրդամ, բայց այսպես ասեմ, աշխարհում ինչքան մարդ կա, այնքան սիրո արտահայտչա միջոց կա։ Այսքան ամեն մեկը իր յուրովի, իր սիրո արտահայտչա միջոցի մեջ գեղեցիկ է։ Եվ եթե այդ մարդը այսպես է սիրում, նրան պետք չի պարտադրել ասել այսպես սիրի, ինքը այդպես է սիրում, ու դու սիրում ես, որ ինքը այդպես է սիրում։ Ասում է ուրիշի ընտանիքը մութ անտառ է, ես այդ այնքան եմ սիրում, որովհետև իրոք սենց դրսից կարող է ուի ուի դիկուկ, բայց մի վարկյան դուռը բացես, այդ փակես այդ ընտանիքի դուռը, ասես ես այս չորտիկների հետ չէի կարող, դրա համար պետք ես այդ իմ ամենաչսիրած ուղղակի պետք է սիրող եւ անդուրժող լինել, այդքան բան։ Ոչ թե դիտակացում, ինչպես նկարեցին կարևոր դեր խաղ։ Բայց գետինը մտած, բայց ինքը այդ ձևա սիրում։ Ասում որ գետինը մտած, դու գետինը մտած։ Հա, բայց դրա մեջ կարող ես քան սեր կա։ Ես սիրում եմ բառն ու տականք բառը սիրում։ Ինքը իմ համար լավ բառ է, բայց ինքը տականք բառը մեր հայերը հայ բառարանի մեջ ոչ տականքն ես դու։ Ոչ, ինքը ամբողջապես բացասական իմաստով բառ է։ Բացի արաքսի մոբարը։ Ես սիրում եմ տականքն ես դու, որ
Սկսում են ոչ միայն նմանվել իրար, այլ հիվանդություններն էլ նմանեցնել իրար, եթե ճնշումդ բարձր է, բարձր ճնշումով ես լինում, եթե ցածր է, ցածր ճնշումով ես լինում. Սինխրոնիզացվում են, այսպես ասած. Այո, որքանով եք նմանվել իրար? Անդոն դեռ հիլ չի գալիս, նո, Անդոն դեռ սպորտի չի գալիս, այդքանով չի, չի սինխրոնիզացվել. Իսկ հակառակը? Ես մի հումորից ասացի, ես մի բան սինխրոնիզացվել էի, մի քիչ իր այդտենց սովորիտների մեջ մտել, հետո նույնիսկ դուրս եկա. Ինչու? Չստացվեց, չդիմացավ, չդիմացա, այդ իմը չէր, զգացի որ ես միքի շատ ակտիվ եմ, քեֆ, ուրախություն, ուտել, խմել, աշխուժ, ժողովուրդը շատ, տես ինչ որ տեղ է, ես երբեք չեմ նեղվել, որ ասում ես հարսանիքներից նեղվում եմ, ծնունդներից բան շատ մարդ, ես չեմ նեղվում, հոմոֆոբ է պաստորեն, ես չեմ նեղվում, ես սիրում եմ այդ աշխուժ խառը տեղերը, ո՞վ չի կարող անընդհատ դա լինի, խելագարվել, դու անընդհատ էներգիա ես տալիս, որպեսզի դա այդ շրջապատի ինքը դե միշտ այդ տեղի մեջի բաննա, սիմպոնա, մեջի տարոնա, բայց դրա համար էներգիա է պետք. Ես ավելով այդ էներգիան լրիվ ուրիշ տեղ ծածկեմ։ Հա, պաստորեն բամբակ զանգակ տարբերակում, այստեղ արդեն դերերը լրիվ պարզ են, հա։ Ասենք ես արում եմ, Աստված ջան, ինչքան կարելի է գնալ այդ քեֆերին։ Եվ։ Եվ, հետո։ Իսկ ինչ անել փոխարենը։ Լավ, կա տարբերակ, որ մարդը չի դերում։ Ես դրա տեղը գնում եմ։ Կամ օրինակ ընտանեկան երեկո անցկացնել, ֆիլմ դիտել, ունեք այսպիսի ավանդույթներ։ Լավ, քեֆերի հետ հանդերձել, հենց գալիս ասում ա, արի քաղաքից դուրս գնանք, ասում ենք գնացինք։ Այդ մեկը, նայեք, ունենք մենք քաղաքից գնում ենք դուրս, ես արդեն պլանավորում եմ մյուս քեֆը որտեղ պետք է անեմ։ Դուք էլ սիրում եք։ Հա, բաներ ունենք, որոնք ընդհանրապես չի քննարկվում, հա։ Եթե եւ ինքը, եւ իմ կողմից, եթե որոշում ենք, որ հոգնել ենք կարողը կես մետր գնանք Երևանից դուրս, ոչ մի կերպ, ամբողջ գործերն են հարմարվում այդ դրա համար։ Անդրանիկը նշեց նաև, որ երեխաներն էլ մեծանում են բեմերում, կուլիսներում եւ այլն։ Ինչ կասեք նրանց մասին, երբ որ գնում եք ինչ-որ տեղ, գնում եք առանց նրանց։ Չէ, իրար շատ լավ է։ Իրարով։ Իսկ կար կար տարի, կար ժամանակ, որ երեխեքին թողեն գնան գլուխներս ազատեն։ Շատ փոքր, այն որ վեկատիկը բան ու կհասկանա։ Հիմա իրանք են մեզան ձեռում մնում։ Հա, իրանք են արդեն մեզ ասում, հա դու գնացեք, էլի ուֆ է ձեր մեծական տեղերը։ Հա, արդեն հա, առանձին կյանքով։ Արդեն մեր հետ որ հյուր են գնում, մեկ-մեկ չեն ուզում գան, տանը մնան, իրար հետ մնան, միասին գնան։ Դուք երկու զավակ ունեք։ Այո։ Որը տումն է։ Կամ օվում են նման շատ նայել երկուսն էլ։ Չէ, չէ, խառնվածքի մաստով, բնավորությամբ, մասնագիտական նախընտրումներով։ Ինձ հավասար միքս են երկուսն էլ։ Եվ աղջիկաս մեջ ես ու Անդրանիկն ենք շատ, տղայիս մեջ ես ու Անդրանիկն ենք շատ։ Իրոք sense հատուկ բաժանում չկա։ Բալանսը չի, 50-50 պահված է։ Օրինակ աղջիկս, եթե ես հակարծ ինչ-որ մունաթով Անդրանիկի հետ խոսեմ, անմիջապես պապայի հետ է տենց նույն պապան, այդ պապան, բան։ Այդ շատ այդ չքննարկվող հարց է թեմայա։ Կամ պապայի համար հատուկ ջուր բերելով իր այդ մի քիչ քիչ պապա ես կարամ կոֆենդանամ սուր ասում հա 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 գնա դու քո պապան, բայց այսինքն վարքը նախասիրությունները լրիվ ես եմ, այսինքն ինչեր ես սիրում, ամբողջ գիշեր կկպնի միջև մեկը երկուսը, մենք արդեն քնում ենք, ոտում ենք, լավ պատտեցիր sense, այսինքն ինքը պապային սիրում է, բայց սաղ ես եմ բնավորությամբ sense, հա լավ պատտեցի, հերվի ցեկարի իբր թե բան, պապային սուրճ ա տանում, պապային ճաշն ա լցնում, պապային է սա անում, բայց նման բան չի ասում, էլի ինքը ասում է ինչ անում պապայի համար, բայց մնացածը նմանա իրան, էլի իրան նման, իմ երկու գեներն էլ կրել են,
երկուսի մեջ։ Որտեղ են գրել։ Անդոջան բժիշկներն են ասել, հիշում ես մեր ընկերներից մեկը։ Բժիշկներին շատ մի հավատ։ Նայես սենց հայոց, ի՞նչ։ Նա հենց մի քանի տարի էլ կասնի, ես քեզ կասեմ, ու գեննա գրել։ Դու ուրախացի ո՞ր կինը թզոր գերում։ Գերը լավ է, իսկ մասնագիտական նախընտրությունը ինչպես է։ Գնում են։ Ինչ է շուտ։ Արտիստական խառնվածք կան, արտասանություններ եկել։ Տղաս շատ նկարահանվում է, էր, հիմա էլ չի նկարահանվում։ Մեզնին շատ էր առաջարկ ստանում անկեղծորեն, ու իրոք այստեղ այն ֆակտորը չի, ծնողը լսի իմ տղուն կնկարես, թե չէ, դուք էլ մեր ասպարեզից եք գիտեք, որ եթե չի բռնում, չեն նկարի այդ մեկ։ Եվ երկրորդը, մի քանի անգամ արդեն ինքն էր զանգ ստանում, ես հիշում եմ միշտ, մշտապես կհիշեմ Ռուսաստանի կայսինգը, երբ որ դրած էր հեռախոսով, հիշում ես, որ անցնում էր ինքը ոնց էր, ու ես ու Անդրանիկ այդ հեռախոսի հետև ասի, «Անդ, մենք սովորելու բան ունենք»։ Նա ինքը ոնց է խոսում, «Ա как вам надо»։ Այդ իր հանգստությունում է, ու ինքը անցնում էր, ասի, «Մենք մեր երեխուտ սովորելու բան ունենք»։ Աղջիկս շատ հրաշալի նկարում է, արտակարգ բնությունից օժտված լավ ձայն ունի, ուղղակի այդքան տենց դեռ երևի չգիտակցում իր ձայնի ուժգնությունը։ Այս մի քանի օր առաջ մեզ հետ բեմ բարձրացավ առաջին անգամ, տղաս բարձրանում էր ու չէր վախենում, ես չգիտեի, որ Կարինեն է տենց վախկոտա չակերտների բան, հա իրոք, ես այսօր պիտի կանգնեմ այդ բեմի վրա, որ ես ու անդոն… Սունդուկյանի մասին է խոսում։ Այո։ Կներեք, Սունդուկյանը դա ով էլ կանգնի… Վայ Կարինե ջան, նորմալ ա, վայ Կարինե ջան, մամա, ես կմոռանամ այդ մի պստիկ բառ, ընդհանուրի մեջ պիտի ասի, ես այդքան պատասխանատվություն ու լարում այդ 10 տարեկան աղջկա մեջ, ասեցի, սա դերասանուհի ա դառնալու, այսինքն դու զգում ես այդ պատասխանատվությունը։ Երբ որ դուրս եկավ, ծափերը առաջ թողել էին ընկերներից մեկը, իրան ընդհանուրի հետ տանել էր ծափահարությունների, այդ դրա ծափահար, այդ դուրս եկել, ավ Անդոյին ասել, «Պապա, ինձ էս ամեն ինչը դուր եկավ»։ Ահա, որ կիսվում է հայրիկի հետ էս լսվում, ինձ ամեն ինչը դուր եկավ։ Միտք կարդացի, ասում է, որ երեխաներն են ծնում ծնողներին։ Հետաքրքիր, շատ պատասխանատու բան ա, բայց շատ հետաքրքիր միտք կար այդտեղ։ Եվ ուզում եմ ձեզ հիշեցնել, ձեր միջև առաջին զավակի ծնվելը, դրանից հետո եւ երկրորդի ծնվելը եւ դրանից հետո, ինչպիսին եք դուք։ Նույնը։ Նույնը։ Ոնց կար։ Հա։ Ես ասում եմ, փոխում է, երեխաները փոխում են ծնողներին։ Ես նույնն չեմ, իմ երեխաները սովորեցրել են ինձ ավելի հանդուրժող եւ սիրող լինել։ Ես գուցե սերը բնածին կամ մարդու մեջ կա, գոնե արտահայտվել, հա, արտահայտել, ցույց տալ սերը, որովհետեւ մի քիչ ինձ համար գուցե այսօր վատ կոմենտներ հիմա հնչես արտահայտությունից, ես դժվար եմ սա, այդ հպումային շփումը ինձ համար մի քիչ դժվար է։ Այսինքն ես գրկեմ, պաչպչեմ, շատերի համար դա նորմալ է, ես շատ սիրում եմ, դե բնականաբար ապացուցելու կարիք չկա ծնողի և զավակի սիրո մասին, բայց ինձ համար մի քիչ ծած բան կա, ու երբ որ ես ձգտում եմ այդ երկուսն էլի դեպ ասեմ, եւ տղաս եւ աղջիկս, տղաս արդեն մեծ է, կեսա թրաշ է գալի վրա ձենով, մամա ջան, այդ պաչը մի տեսակ, իրանք ինձ սովորեցրեցին այդ քնքշանքը, սովորեցրեցին բացառակ այդ անվերապահ սերը, որ գոռաս, չգոռաս, նեղացնես, չնեղացնես, այդ սիրում են ու վերջ, մաման ասեց, պապան ասեց, սենց ինչ-որ բաներ կա, որոնք այո, ես երեխաներ ինձ փոխել են։ Իսկ իրար հանդեպ փոխվել եք, ավելի եք իրար սիրել, թե սկսել եք այդ կենցաղային հողի վրա ավելի իրար, այմար թե։ Մենք միշտ այդպես մի քիչ առանց դրա ասեք, որ առանց դրա չի։ Հումորը կա, արդեն ինձ թվում է ամեն ինչ։ Հումորը կա, ամեն ինչ տեղում է։ Ասած արդեն իրոք դարձրել են, մի քիչ անլրջություն ա մտել, ես լուրջ բան եմ ասում, սենց ամելի հաճույքը դրել ես, ահա դո լավ, իրոք լուրջ բան եմ ասում։ Դե հաճույքը ո՞նա, գիտեք ինչ ա անում, մեկ էլ պայտակ։ Բայց պատմեմ իմ տղայի մեկնաբանությունը երկուսից գոռոցների հետ, ամենալավը ինքն է, այդ ռեժիսորը էլի դառնալու, սենց հետ, ուրեմն տարբերությունը, մաման սկսում ա տակից, ու դու գիտես, որ հեսա, ինչի ա բաստեղ դրած, հա բա սա նորմալ ա, արդեն պարզ է, ինքը ժամանակ ունի, դասավորելով հաչում, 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 ինչ որտեղ ձեր ինքը ես էլ չեմ դիմանում, ասում ես մեկ, պապայինը շատ անսպասելի ու վախենալու, պապա չես իմանում այդ երբ այդ պահը, իհարկե որ գնում ա, նայում ա, խա, նա ինչ որ բան ա կարդում, մեկ էլ մեջտեղում, այ իրոք էս ա մեր տարբերությունը, որ ինքը սկսում ա բարձր տոնից, ու որ ինքը գոռում ա, մենք բոլորս իր սրտե վախենում ենք, իրոք ֆալշ է, ա սիրտն է, ինչի՞ ես դա գոռում, քեզ էտենց գոռում, դու մեղք չես, դու սրտիկ նայել ես, մենք հետո հասկանում ենք, որ այդ էփոց ինքը ուղղակի լուրա անում,
Tabat asta vor e de hecne te gavor men ias te gera. Te gidem vor esa gmpoc e nelua. Esa noriche da. Patagonia tani ke jort bolorit ener ne nuina khntrum em satits hekiatner chi patmek. Yev voch zruitse, yev voch zruitse siro masin er, siro temai mech er, siro vera anakalerov. Inch er uzume karek mi evne pogotsum vor tesnek asen vaisen lav antanik na ir are. Dranits chek pakhchi sirerinel yev kankar. Karavor ay mtnorot nevo men skmen. Modos tsakets, yete marte kyanke chsiri. Aprele ce siri, încă ce care aici vor meci în siri. Încă ce care, dar și da ele hum, dar și musin, dar și să nu vin ce care siri. E te încă chiar că ce siri. Mi-a fost ca siri, că chiar că siri vor. E chiar că intrați cum hascana te vor, vor te hum, vor te inspecta siri. Este de obicei, ha, jocul ți-am banat zeve, henstor, în taniki banat zeve, ne? Asta e Andranic. Mergiul ne-a Andranic, e Valaxian. Siroh, Zuikesh, Siroh, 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 Barelui s-a asat sing, era ajustuțiun lăset sing, cartuțiunii s-hoset sing, siromasin, hoset sing. Liți chiar stați sing? Ai, siromasin, hoset sing. Ai, siromasin, hoset sing, gânați la ravotiț. Arăcear că merg bațel la rațnel. E că gânang se reînghetia zgai în parcă bața ai telui la red, hântren. Gânați sing, ce anapar ortuțian. Merge. Arabot așa am tămit vârci puzzle în cafetere, că am dipeng vara, jeptațec, e viere caroci. Ce-ți mă aștept în colva la șaruna cu țun, e v șaruna ghe, ca spisi var, e v heta kirlițchere, am vârci orva în tațcu. Să-i